Եվ եւս մի դյուրացում, կարծում եմ դա ծառայությունների մատուցման որակի վրա էականորեն կանդրադառնա, մենք հնարավորություն ենք ստեղծում հավելյալ վճարի դիմաց, ուրեմն առավել կարճ ժամկետում վարորդական վկայական ստանալու համար քննությունների մասնակցության համար, որովհետև ներկայիս գործող կարգավորումներով, երբ որ անձը ուրեմն անհաջողությամբ է հանձնում կամ չի հանձնում վարորդական վկայական ստանալու համար քննությունները, լինի տեսական թե գործնական, երբ որ առաջի անգամ ուրեմն չի կարողանում հաղթահարել այդ բարիերը, նա կարող է միայն 7 օր անց ուրեմն մասնակցել նոր քննությանը, իսկ եթե երկրորդ անգամ եւ հաջորդական անգամներ անհաջողության է ուրեմն անհաջողության է հանդիպում այս քննությունը հանձնելիս, միայն 30 օր անց կկարողանա մասնակցել քննությանը։ Մենք հավելյալ վճարի դիմաց հնարավորություն ենք ստեղծում, որ անձը կարողանա առավել շուտ ժամկետում հանձնել այդ քննությունները, եթե առաջի անգամի մասին ենք խոսում 1 օր անց եւ 3 օր անց, եթե խոսում ենք երկրորդ եւ հաջորդական անգամների մասին, ապա ուրեմն 1 շաբաթ անց եւ 2 շաբաթ անց։ Տեսեք, այդ ժամկետները պետականորեն սահմանված էին, որպեսզի հնարավորություն տրվի քննություն հանձնող անձանց նորից գնալու, պատրաստվելու եւ պատշաճ կարգով ներկայանալու քննությանը։ Այս փոփոխության անհրաժեշտությունը որտեղից է գալիս։ Այդ քննություն հանձնողներից, չգիտեմ, բազմաթիվ նամակներ եք ստացել, վերլուծությունն է ցույց տվել։ Ի վերջո, եթե այսօր կտրվել է, դժվար 1 օր անց կամ 2 օր անց հաջողությամբ գա նորից քննությունը հանձնի։ Այս փոփոխության նպատակը ո՞րն է։ Շատ ճիշտ հարցադրում եք անում, բնականաբար երբ որ փոփոխությունը նախաձեռնում էինք, ինքներս եւս մեզ այդ հարցը տվել ենք, հիմնականում պահանջարկից է գալիս այս փոփոխության առաջարկությունը, մենք տեսնում ենք, որ շատ դիմորդներ մեզ դիմում են եւ ասում են, որ իրականում գիտեք, մի փոքր տեխնիկական սխալի պատճառով չեմ կարողացել բարիերը հաղթահարել, հնարավորություն ունեմ, եթե ինձ տրվեր հնարավորություն, ես ավելի արագ ժամանակում կկարողանայի հաղթահարել։ Սա հնարավորության առաջարկ է, սա պարտադրանք չի կամ ինչ-որ խիստ կարգավորում չի։ Եթե մարդը իրեն ավելի վստահ է զգում եւ ասում է, գիտեք ինչ, նախորդ օրը ես տեխնիկական պատճառով չեմ կարողացել հաղթահարել այս բարիերը, բայց իրականում ունեմ բավարար գիտելիքների պաշարը տեսական քննության պարագայում կամ հմտությունների պաշարը գործնական քննության պարագայում, այո, ես կկարողանամ ավելի կարճ ժամկետում հաղթահարել։ Մենք հնարավորություն ստեղծում ենք անձի համար, որպեսզի նա կարողանա օգտվել այդ ծառայությունից ավելի սեղմ ժամկետներում։